Ես Հովհանես Մնացականյանն եմ, ֆրոնտենդ ծրագրավորող, դասավանդում եմ PTC-ում որպես ֆրոնտենդ ակադեմիական ծրագրի թրեյներ։ Ես Վադալյան Աննան եմ, PTC-ում ֆրոնտենդ ակադեմիական ծրագրի թրեյներ։ Ուսումնասիրելով շուկան հասկացանք, որ կապակաս ֆրոնտենդ ակադեմիական ծրագրի եւ ստեղծեցինք մերը, որի արդյունքում ուսանողները կստանան հնարավորություն դիմել ծրագրավորման կամպանիաներ որպես junior front-end developer։ Դասընթացը նախատեսված է նրանց համար, ովքեր ուզում են սովորել front-end ծրագրավորում եւ մոտ գործել IT ոլորտ։ Ծրագիրը տևելու է 6 ամիս։ Այս 6 ամիսների ընթացքում դուք կստանաք բազային գիտելիքներ web ծրագրավորումից եւ բավարար գիտելիքներ պատրաստելու ձեր սեփական web կայքերը։ Եվ այդ 6 ամիսների ընթացքում մենք կխոսանք այնպիսի թեմաներից, ինչպիսիք են HTML, CSS, JavaScript եւ React.js։ HTML-ի եւ CSS-ի օգնությամբ կստանան կայքի հիմքը, իսկ JavaScript տեխնոլոգիայի միջոցով կապահովեն կայքին դինամիկա եւ ինտերակտիվություն։ React.js հատվածում ուսումնասիրել ենք այնպիսի թեմաներ, ինչպիսիք են React կոմպոնենտներ, React hook-եր, Redux տեխնոլոգիա, ինչպես նաեւ անդրադարձ ենք կատարելու դեպի React routing եւ styled կոմպոնենտներ։ Ստանոթանանք JavaScript-ի հիմունքներին, զանգվածներին, օբյեկտներին, ֆունկցիաներին եւ ուսումնասիրենք այլ թեմաներ։ Դասընթացի ավարտին ուսանողները պատրաստ կլինեն դիմել կազմակերպություններ որպես front-end junior ծրագրավորող եւ հնարավորություն կունենան մասնակցել հարցազրույցների, քանի որ ամեն փուլի ավարտին մենք կունենանք անհատական հարցազրույցներ բոլոր ուսանողների հետ։ Դասընթացի ավարտին ուսանողները ձեռք կբերեն ոչ միայն տեսական, այլ նաև պրակտիկ գիտելիքներ, որոնք կարողանան կիրառել ռեալ պրոյեկտներում։